Այս օրերին հարկավոր է առավել զգոն լինել։ Հիշեք, որ առողջապահական համակարգը պատերազմի երկրորդ թիկունքն է։ Մեր պատասխանատու քայլերով օգնենք մեր բժիշկներին։ Հաճախակի լվանանք ձեռքերը, պահպանենք սոցիալական հեռավորություն և կրենք դիմակ։ Թույլ չտանք, որ վարակն առաջնագից հասնի, իսկ հիվանդանոցային մահճակալները թողնենք ազատ։ Հիշեք, բժիշկները հիմա ավելի շատ զինվորին են պետք։ Հայաստանի Հանրապետության առողջապահության նախարարություն։